Fortuna Եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, ստուդիայում Սարգիս Գոքորյանն է բարև ձեզ։ Եվ այսպես, Վանաձորում ծառերի այդման լայնածավալ աշխատանքներ են իրականացվում, այս աշնանը կհետվի շուրջ 100 ծառ, որոնք հետվել են 10 տարի առաջ։ Վանաձորի համայնք հապետարանի որոշմամբ պետված ծառերի արդյունքում ստացված վարելափայտը կհատկացվի անապահով ընտանիքներին։ Մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Վանաձորում մեկնարկել են ծառերի հետման աշխատանքները։ Այս տարի Նեցուկ Հոակը հետման աշխատանքները իրականացնում մարզկենտրոնի Վարդանան, Ծրավար Անդրանիկի և Երևանյան փողոցներում։ Ընտրվել են այն ծառերը, որոնք վերջին անգամ հետվել են 2013 թվականին կամ դրանից շուտ։ Այս պահին երաշտական դպրոց դիմացի մասը 2013 թվականին այս հատվածը հետման աշխատանքներ արվել են, բայց Վարդանանց փողոցում շատ վաղուց չի արվել այս մնացած հատվածը։ 100-ից ավելի ծառերից ստացված վարելափայտը քաղաքապետարանը կհատկացնի տնակային ավաններում բնակվող բնակիչներին։ Վարելիքի համար քաղաքապետարան շուրջ 200 դիմում է ներկայացվել։ Դե նայած վարելափայտը ինչքան կլինի, դրանից կախված ճյուղերն էլ ենք տեղափոխում տնակային ավան, դրանից էլ էլի վարելափայտ ժողովուրդը, դրանից էլ մի մասը օգտվում են։ Այդման աշխատանքների ընթացքում հատվել է 2 ծառ, որոնք ներսից փտել էին, ինչը վտանգավոր էր անցորդների համար։ Քանի որ եղանակը ցրտմա, նրանից հետո կշարունակենք, պետք է նայենք եղանակին ինչքան թույլ կտա, մինչև տարվա վերջ, նոյեմբեր ամիսը ներառյալ, կկազմակերպվի այդման աշխատանքները։ Ծառերի այդման աշխատանքները կշարունակվեն մինչև ձմեռ։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, բարեկամներ, այժմ խոսելու ենք սոցիալական ծառայությունների նոր արարությունների մասին։ Այդ նպատակով մեր տաղավարում հյուրընկալել են Կարա Արաքելյանին, ով հանդիսանում է Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնի տնօրեն, և Արմեն Փոթինյանին, ով հանդիսանում է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության սոցիալական ապահովության պետական ծառայության աշխատակազմի Վանաձորի տարածքային ծառայության պետ։ Բարև ձեզ, պարոնեք։ Շնորհակալություն, որ մեր տաղավարում եք։ Մինչ գլխավոր թեմային անդրադառնալ, ես ուզում եմ իմանալ, ինչ վիճակում է շենքի շինարարությունը, վերակառուցումը, այսպես ասած։ Տվյալ պահին ավարտական փուլում է գտնվում շինարարությունը, հիմնականում կատարվում են մաքրման աշխատանքները։ Շատ լավ։ Եվ Փաստորեն Ծննդյան, միանվագ նպաստների առցանց դիմումների ընդունման կարգի մասին ենք խոսելու, իրազեկման շատ լուրջ խնդիր կա այսօր հասարակության մեջ, ինչ է սա, ինչ առավելություններ կտա հասարակության և ինչպես կարելի է օգտվել այս ծառայությունից։ Այսպիսով Ծննդյան միանվագ նպաստները, վճարման կարգը և դիմումի ներկայացման կարգը հաստատված է Հայաստանի Հանրապետության պետական նպաստների մասին օրենքով, և այնտեղ սահմանված է, որ երեխայի ծննդյան միանվազ վճարվում է առաջին երեխայի ծնվելու դեպքում 50,000 դրամ, երկրորդ երեխայի ծնվելու դեպքում ևս 50,000 դրամ, երրորդ և չորրորդ երեխաների ծնվելու դեպքում 1 միլիոն դրամ, 5-րդ և յուրաքանչյուր մյուս երեխայի ծնվելու դեպքում 1.5 միլիոն դրամ։ Եվ հունվարի 1-ից կատարվել է փոփոխություն այդ օրենքում, և 2017 թվականի հունվարի 1-ից ընտանիքում ծնված առաջին և երկրորդ երեխայի համար ծննդյան միանվագ նպաստանալու համար դիմումը կարելի է ներկայացնել առցանց եղանակով։ Եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ունեցող ծնված այդ երեխան պետական գրանցումը ստացել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիական կացության ակտերի գրանցման մարմնի կողմից, ես տրվել է համապատասխան ծննդյան վկայական, ուրեմն դրա համար պետք է մուտք գործել ի պենսիոն AM կայքը, գրանցվել այնտեղ, գրանցումից հետո կատարել որոշակի ծրագրային գործողություններ, մուտքագրել որոշակի տվյալներ, որոնք են այդ տվյալները, ծնողի անուն, ազգանուն, հայրանունն է, ծննդյան օրը, ամիսը, տարեթիվը, երեխայի ծննդյան օրը, ամիսը, տարեթիվը, անուն, ազգանուն, հայրանունը, վկայականի սերիան և համարը, և նաև ծննդյան վկայականի տրման օրը, տարեթիվը և ամիսը համապատասխան։ Նաև այնտեղ լրացվում է տվյալներ, որոնք անհրաժեշտ են այդ միջոցները փոխանցելու համար, դա բանկային հաշիվը պետք է ներկայացվի այդտեղ, և կամ էլ այն բանկի, կատարել բանկի ընտրություն, որտեղ պետք է փոխանցվի այդ հաշիվները։
Այստեղ պետք է նշել, որ լրացուցիչ այլ փաստաթղթերի ներկայացման կարիք չկա եւ կցելու այդ դիմումին, առցանց դիմումին որևէ լրացուցիչ փաստաթղթերի չկա։ Դիմում ներկայացնելուց հետո 10 օրյա ընթացքում, 10 օրացույցային օրվա ընթացքում վճարումը կկատարվի։ Այստեղ ես կարող եմ ասել, որ տվյալների հավաստիությունը նաև ստուգվում է նաև առցանց եղանակով, ճշտվում է այդ Հայաստանի Հանրապետության ուրեմն քաղաքացիական կայության ակտերի գրանցման մարմնի տվյալների բազայի միջոցով։ Շատ լավ։ Եվ հետաքրքիր է, ինչու արվեց այս նորարարությունը։ Նախքին տարբերակը գործող տարբերակը արդյոք վատն էր, քաշքշուկներն էին շատ, եւ հետո կարծես թե մայրով նաեւ ծննդաբերել է, այսպես այդ խառավիճակներում չեն կարողանում դիմել։ Ինչն էր խնդիրը, որ այս նորարարությունը փաստորեն արվեց։ Հեշտացվեց քաղաքացիների համար, անհրաժեշտություն չկա գալ սոցիալական ապահովության տարածքային կենտրոն, անհրաժեշտություն չկա դիմում ներկայացնել այնտեղ, տնից ցանկացած քաղաքացի կարող է այդ դիմում ներկայացնել եւ իր դիմումը եւ դիմումի հիման վրա կնշանակի միանվագ ծննդյան նվագը նպաստը։ Շատ լավ, շնորհակալություն։ Գանք ձեզ, պարոն Առաքելյան, ինչ նոր ծրագրեր ունենք, որոնք արժանի են ներկայացման, այսպես ասած։ Ներկայումս գործում են 4 ծրագրեր, որոնցով զբաղվում են Ռանանձորի զբաղվածության տարածքային կենտրոնը, դրանք հետեւյալն են։ Ուրեմն աշխատաշուկային անմարդունակ անձին գործատուի մոտ աշխատանքի տեղավորելու դեպքում աշխատավարձի միանալու փոխհատուցում, դա հետևյալ ծրագիրն է, որ եթե գործատուն ունի թափուր աշխատատեղ եւ գործատուի մոտ մենք գործում ենք աշխատաշուկային անմարդունակ քաղաքացու աշխատանքի ընդունվելու դեպքում, մենք գործատուին դրամադրում ենք միանվագ գումար 50-ից 200,000 դրամի սահմաններում, որպեսզի գործատուն կարողանա տվյալ աշխատանքընտրողների ունակություններ եւ հմտություններ զարգացնի համապատասխան ձևով իր աշխատանքների պահանջներին համապատասխան։ Այս ծրագիրը արդեն գործում է 5 տարուց ավելի եւ ներկապային մենք իրականացրել ենք 2017 թվականին իրականացրել ենք արդեն իսկ 63 ծրագիր, առաջիկա մի քանի օրերի ընթացքում մենք իրականացնենք նոր ստեղծվող SASTEC կազմակերպության համար եւս երևի 12-13 ծրագիր աշխատանքի տեղավորման առումով։ Նո 50-ից 200,000 դրամը ինչի է դա կապվում եւ ինչիով է բնորոշվում, դա կախված է տվյալ անձի աշխատաշուկայում անմարդունակության տեսակից եւ համակարգը որոշարկում է, համակարգային ցինքն է որոշարկում տվյալ գումարի չափը, որը պետք է փոխանցվի գործատուին, ուրեմն ուսուցումներ կազմակերպելու եւ տվյալ աշխատանքընտրողի հետ աշխատելու նպատակով։ Հաջորդ ծրագիրը դա ուրեմն մասնագիտություն ունեցող, սակայն աշխատանքային փորձ չունեցող աշխատանքընտրողին աշխատանքային պրակտիկայի կազմակերպման ծրագիրն է։ Սա բավականին հետաքրքիր ծրագիր է, եւ եթե մի ժամանակ մարդիկ երիտասարդները ասում են, երբ որ դիմում են գործատուին, գործատուն պատճառաբանում է իր աշխատանքի չտեղավորելը աշխատանքային ստաժ չունենալով, այս պարագայում մենք կարողանում ենք հնարավորություն ստեղծել, որպեսզի երիտասարդ անձնավորությունը ձեռք բերի աշխատանքային պրակտիկային միջոցով աշխատանքային ստաժ եւ ընդունվի գործատուի մոտ աշխատանքի։ Ինչ է իրենից ներկայացնում, մենք ուրեմն նոր ավարտած եւ ավարտելուց հետո 5 տարին չանցած աշխատանքընտրողին, որը չունի իր մասնագիտությամբ աշխատանքային ստաժ, մենք գործում ենք գործատուի մոտ, գործատուն աշխատանք է վերցնում նաեւ որպես աշխատանքային պրակտիկանտ, և 3 ամիս տևողությամբ մենք տվյալ պրակտիկանտին վճարում ենք Հայաստանի Հանրապետության նվազագույն աշխատավարձ չափով աշխատավարձ և դրա հետ կապված բոլոր սոցիալ-փոխադկումները։ Նույն ծրագիրը բավականին հետաքրքիր է և արդյունավետ է, նաև ուրեմն փորձ և ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ ծրագրին մասնակցած աշխատանքընտրողների 80%-ից ավելը տեղավորվում են աշխատանքի նույն գործատուների մոտ։ Հաջորդ ծրագիրը դա մասնագիտական ուսուցումն է, որ եթե գործատուն ունի թափուր աշխատատեղ եւ
այդ պահանջները չի համապատասխանում աշխատանքընտրողների հմտություններին, այդ դեպքում մենք կարող ենք իրականացնել մասնագիտական ուսուցման ծրագիր պետական բյուջեի միջոցների հաշվին, գործատուին կամ որևէ ուսումնական հաստատությանը տրամադրելով իր կողմից ներկայացած ծրագրի շրջանակներում համապատասխան գումար, որպեսզի աշխատանքընտրողներին վերամասնագիտացնեն կամ որակավորումը բարձրացնեն կամ նոր մասնագիտություն ձեռքբերեն աշխատանքընտրողները և տեղավորվեն աշխատանքի։ Մյուս ծրագիրը դուք արդեն գիտեք, վերջերս մենք իրականացրեցինք Վանաձորի հայկ հրապարակում, դա աշխատանքի տոնավաճառ ծրագիրն է, որը բավականին նույնպես հետաքրքիր ծրագիր է, և նա հետաքրքրությունը կայանում է հետևյալում, որ մեկ հարթակում կարողանում ենք հանդիպում ստեղծել բազմաթիվ աշխատանքընտրողների և բազմաթիվ գործատուների մինչև, որպեսզի հնարավորություն տանք աշխատանքընտրողներին միանգամից հանդիպել մի քանի գործատուների և ներկայացնեն իրենց ռեզյումեները, իրենց որակավորումը, իրենց գիտելիքները և այլն։ Այդ իմաստով ծրագիրը բավականին արդարացված է։ Շատ լավ, եթե խոսենք օրինակներով, այդ տոնավաճառից հետո քանի մարդ աշխատանք գտավ։ Ուրեմն տոնավաճառին մասնակցում էին 31 գործատու, 331 թափուր և մոտավորապես 64 ապագա աշխատատերերով, մեր հաշվարկներով մասնակցեցին մոտավորապես 2000-ից ավել աշխատանքընտրողներ, ուրեմն առաջին տոնավաճառից հետո առաջին իսկ օրերի արդյունքներով, որ մենք զանգարացինք գործատուներին և կարողացանք ինֆորմացիա հավաքել, մոտավորապես գործատուների մոտ առկային 200-ից ավել ռեզյումեներ, այսինքն համապատասխանություն կար այդքան գործատուի թափուր աշխատատեղի և աշխատանքընտրողի առաջարկության հարումով, և դա միայն ռեզյումեների մասին է խոսքը, գործատուները հավաքագրել էին նաև ցուցակի տեսքով անուն ազգաններ, որ հետագայում պետք է զանգեին աշխատանքընտրողներին, սա ասեմ, որ ինքը ժամանակ ծախսող պրոցես է, արդյունքների մասին խոսալ է, և մենք յուրաքանչյուր տնավաճառից հետո գործատուների հետ կապ հաստատելով մոտավորապես 3 ամիս տևողությամբ ուսումնասիրություն ենք կատարում վերահսկողության, որի արդյունքում 3 ամիս հետո մենք կարող ենք պատասխանել լիարժեք արդյունքների մասին, որովհետև գործատուն հարցազրույցներ է նախապատրաստում, հրավիրում թեկնածուների և այլն, նոր ընդունում աշխատանք։ Շատ լավ, և որքան մարդ է աշխատանք փնտրում այսօր Վանաձորում ունենք այդ թիվը։ Այսօր հոկտեմբերի 1-ի դրությամբ մեր մոտ հաշվառված են 4353 աշխատանք փնտրողներ։ Այս դա ամբողջ պատկերը չէ, չէ՞, բնականաբար, այսինքն մենք ներկայացնում ենք այն վիճակագրությունը, ինչ մենք ունենք, այսինքն գործազուր կամ աշխատանքընտրող է համարվում այն քաղաքացին, որը աշխատանքընտրելու նպատակով դիմել է զբաղվածության պետական ծառայություն, պետական գործակալություն, ներկայացել համապատասխան փաստաթղթեր և հաշվառվել։ Հաշվառման արդյունքում մենք այսօր ունենք հոկտեմբերի 1-ի դրությամբ 4353 և կարծում շատերը չգիտեն, որ կարելի է դիմել և որպես գործազուր գրանցվել, որը ինքնին ամեն դեպքում ինչ-որ բան նշանակում է, որտեղ եթե անհրաժեշտություն է լինում նման մասնագետի և այլն և այլն, դա ձեզ համար, հա, որպես կառույց առավել հեշտ է լինում խորհուրդ տալ այդ մասնագետին։ Հարգելի հեռուստադիտողներ, փաստորեն աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության սոցիալական ապահովության պետական ծառայության աշխատակազմի Վանաձորի տարածքային ծառայություն զանգահարելու համար պետք է հավաքել 060-654-099 և համապատասխան ազդանշանից հետո 651 կոդը, այս հեռախոսահամարները կարող եք տեսնել նաև ձեր էկրաններին, իսկ Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոն զանգահարելու համար պետք է փաստորեն 0322-2261 կամ 0322-2259։ Եվ գալով նորից ձեր ծառայությանը, փաստորեն շենքի այսպես վերակառուցումից և շահագործման հանձնումից հետո մեկ պատուանի սկզբունքով աշխատանքը հնարավոր կդառնա, առավել որակյալ ծառայություններ կմատուցվեն, ինչ նորարարություններ պետք է սպասել ձեզ մոտ։
կստեղծվի համալիր դիմումների ընդունման կենտրոն եւ քաղաքացիներին պետք չի ցանկացած սոցիալական բնակավարան վերաբերող հարցեր դիմումներ ներկայացնելու համար մտնել տարբեր ծառայություններ, այլ այդ կգործի այդ մեկ պատվանի սկզբունքը, կմտնան խորհրդատուներին, կստանան համապատասխան խորհրդատվություն եւ դիմումները կարող են ներկայացնել մեկ վայրից։ Շատ լավ, շնորհակալություն։ Պարոն Արաքելյան, մենք անդրադառնանք նաեւ ապագայի ծրագրերին մեկ տողով եւ ավարտենք։ Մենք 2018 թվականին ունենանք եւս մեկ ծրագիր, որը կոչվում է աշխատաշուկային անմարդունակ եւ մասնագիտություն ունեցող երիտասարդ մայրերի համար գործատուի մոտ մասնագիտական ուսուցման իրականացում։ Ծրագիրը ինչ է իրենից ներառում, դա վերաբերում է մինչեւ 30 տարեկան միայնակ մայրերին, կանանց միայնակ մայրերին, եւ ուրեմն առաջնահերթությունը կտրվի այն անմրցունակ անձին, ով ունի 3 եւ ավելի երեխա, համարվում է միայնակ մայր, նա ընտանիքը ստանում է ընտանեկան կամ սոցիալական նպաստ եւ այլն։ Նոր առաջնահերթություն այս ցուցակով, բայց բացի դրանից մենք կարող ենք ներառել նաեւ մյուս մինչև 30 տարեկան մայրերին։ Ծրագրի տևողությունը մինչև 6 ամիս է, ծրագրի ընթացքում մինչև 6 ամիս ժամանակահատվածում մենք այդ անձանց տրամադրում ենք Հայաստանի Հանրապետության նվազագույն աշխատավարձ չափով գումար, որպեսզի նրանք կարողանան կազմակերպել իրենց առօրյա խնդիրները, այդ թվում նաև երեխաների դաստիարակության և այլ հարցեր, դա կոչվելու է աշխատավարձ, և միաժամանակ մենք տրամադրելու ենք նաև այդ աշխատավարձի հետ կապված սոցապատկացումները։ Ուսուցման տվյալ գործատուի մոտ ուսուցման զբաղվող անձին մենք պետք է տրամադրենք նախորդ տարվա նրա մինչին աշխատավարձի 20%-ի չափով հավելում աշխատավարձին, և նաև գործատուին տրամադրելուն 30,000 միանավակ գումար, որպեսզի կարողանա որևէ պարագա ուսուցման հետ կապված պարագաներ գնելու համար։ Ծրագիրը բավականին հետաքրքիր է եւ տեսնենք 2018 թվականին ինչ կստացվի։ Եվ շատ գեղեցիկ են հնչում, կարծում թե պետք է հասարակությունը առավել ուշադիր լինի այս ծրագրերին եւ օգտվի անձեռնող հնարավորություններից, ունենք ավելացնելու որևէ բան։ Ես եւս մեկ բան կցանկանայի ավելացնել։ Ուրեմն պետական կենսաթոշակների մասին օրենքում եւս կատարվել է որոշակի փոփոխություն, որը հետաքրքիր կլինի նաեւ մեր քաղաքացիներին։ Այսպիսով նախկինում դիմումներ կարող եք ներկայացնել միայն այն տարածքային բաժնում, որտեղ հաշվառված եք, և հաշվառված լինելով այդտեղ դուք կարող եք ներկայացնել այդ դիմումները։ Հիմա ցանկացած տարածքային բաժին, սոցիալական ապահովության տարածքային բաժին կարող են ներկայացնել քաղաքացիների իրենց դիմումները անկախ հաշվառված լինելու փաստից, եթե ըստ բնակության վայրի կամ ըստ հարմարավետությանը։ Շատ լավ, շնորհակալություն, պարոնակ, հարգելի օստարիտողներ, եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ փաստորեն փոխվում է կարգը երեխայի ծննդյան միանվակ նպաստներ ստանալու վերաբերյալ, արդեն հնարավոր է նաեւ առցանց դիմել։ Այս թեմայով, եթե ունեք հարցեր, զանգահարում եք 060-654-099 և Վանաձորի կոնկրետ կենտրոն միանալու համար համապատասխան ազդանշանից հետո 651, և փաստորեն խոսեցին մի շարք արդյունավետ ծրագրերի մասին, որոնց մասին առավել շատ ուներ ստանալու համար պետք է զանգահարել 0322-2061 կամ 0322-2059 հեռախոսահամարով։ Ես նշեմ նաև սրուցակիցներ Սեյնարա Արաքելյանը, Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնի տնօրեն, Արմեն Փոթինյանը, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության սոցիալական ապահովության պետական ծառայության աշխատակազմի Վանաձորի տարածքային ծառայության պետ։ Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղում կայացավ մասնագիտությամբ ինժեներ շինարար կոչումով նկարչուհի Ռայա Ղարաբեկյանի կտավների ցուցահանդեսը։ Այն նվիրված էր նկարչուհու հոր Արամ Ղարաբեկյանի ծննդյան 100-ամյակին։ Այն ծնողի, որը հայրենական մեծ պատերազմի և վետերան է և հրաշալի վաստակաշատ շինարար։ Իսկ շինարարները, ինչպես գիտեք, նրանց ստեղծած այդ շինարական աշխատանքները, ես միշտ ասում եմ, նա քարացած երաժշտությունը, որպես շինարար կոմպոզիտորներ են նաև այդ մարդը։ Կեցեք դուք, որ կարողացել եք արժևորել ձեր հայրիկի անցած ճանապարհը,
Ինչպես ասեն, որ նա բավականին խորը կյանք ապրած ու իր տարիների խորքի մի քիրք գրած գրողի քիրքն է կարդում, շատ շատ բանի ասում և ամբողջ կյանքի առաջնորդում և երբեք դուրս չի գալիս նրա խոսքը ճշմարտության սահմանների և անդադուրս ցանող է, այնպես էլ սպասում ես այս գրականության, այնպես էլ սպասում ես այս կարդալու արվեստին, երբ անընդհատ աչքով անցնում ես նկարների վրա և անընդհատ կարծում մի շատ հաստատում կարևոր մի բան, ամբողջում ես, հաստատում ես, ավելի կարևորում ես ամեն։ Հայրենասիրություն, մաքրակենցաղ ապրելակերպ ու աշխատասիրություն։ Վաստակաշաչին արարների ու արվեստագետների ընտանիքի դուստրը հիշում է լավագույն ընկերոջ, հոր գլխավոր դասերը։ Դե իսկ ստեղծագործական աշխատանքներում ազդվել է Խաչիկ Ղարաբեգյանից։ Տարիներ առաջ Ռայա Ղարաբեգյանի կտավներում գերակշռում էին նատյուրմորտներն ու բնապատկերները։ Ներկայումս նկարչուհին ստեղծագործում է ավանգարդիստական ոճում, ստեղծում է կոլաժներ, աբստրակցիա և այլն։ Ցուցասրահում ներկայացված էին հեղինակի 42 աշխատանքներ, որոնցից 3-ը հին ռեպերտուարից, մյուսները նոր գործեր։ Հեղինակն ուսումնասիրում է համաշխարհային գեղանկարչության օրինաչափություններն ու փորձում վրձինը շարժել դրանց համընթաց։ 2-3 տարին մտածելակերպսերը փոխվել, ուզում եմ նոր ոճի մեջ ինձ դրսևորել, հիմնականում, ինչպես պարոն Սխալացյանը ասաց, ավանգարդիստական ոճի մեջ եմ, դա իմ մոտ շատ շուտ հայտ է եկել նման մտածելակերպը, բայց երևի ժամանակ այդպես, որ ես կարողանայի կտավին հանձնել ու հիմա երևի ինչ-որ չափով ստացվել է։ Ցուցահանդեսի բացման պատիվը շնորհված էր օրվա հերոսուհուն ու կրտսեր Արամ Ղարաբեգյանին, կարմիր ժապավենը կտրելուց հետո հյուրերը հիացմունքով էին արտահայտվում Ռայա Ղարաբեգյանի արվեստի մասին, նշում, որ նա ոչ միայն լավ ինժեներ է, այլ նաև լավ արվեստագետ։ Ռայան, բացի սենց արվեստագետ լինելուց, հոյակապ ինժիներ է և այսպիսի երկրորդ հրաշալի մասնակցություն, դա քիչ է տրվում, դա տրված է Ռայան, արժան է։ Անպայման, Ստեփանավանից, որտեղ գնում հետևից գնում ենք, ոնց կարելի չսիրել, չգնահատել, մենք ազգոյի պարտավոր ենք նմաններին բարձրացնել։ Հրաշք, ին ամենալավ աշխատողը։ Մետագույն հաջողություն ենք իրան ցանկանում, որ նույն շարունակի 30-40 տարի նրա ստեղծագործության ուղեկիցն եմ։ Ես դեմ յուրաքանչյուր տարի ինչ կտավներ է ծնվել, ինչ տպավորությունների տակա ծնվել, ես ծանոթ եմ նրա ձեռագրին, նրա ստեղծագործական աշխարհին։ Որքան գնում է տարիքը, ինքան հասունանում է, ինքան նոր է իր վրձնի հարվածի ուժն ու տեղը ճիշտ գտնում կտարի վրա։ Մի Ռայան այդ ճանապարհին է, կարևորն է գտնել իր ճանապարհը և բավականին հաջողված կտավներ ունի և ելիք ունենա։ Շուրջ 32 տարի առաջ նկարչուհու առաջին ցուցահանդեսը գրախոսած դրամատուրգ Գերգիզապան Սամվել Խալաթյանը միջոցառման բացման խոսքում ընթերցեց հեղինակին նվիրած տողերը, որոնք իրենց արդարացիությունն ու արդիականությունն ապացուցում էին նաև այժմ։ Ամենևին էլ ճանապարհի սկիզբ չէ, այլ հաստատակար շարունակություն, ինքնահաստատում, վաղվա բարձրարվեստ արարումների խոստումնալից և ուրախալի վավերություն։ Դատելով ամսաթվերից ես հասկացա, որ այն ամենայնիվ արվեստագետը ժամանակին ճիշտ էր ներշնչել մեզ, որ ինքը նոր հայտություններ պետք է անի։ Հատկապես վերջի 2 տարում Ռայան փորձել է իր վրձինը նվիրել, այսպես ասել, ավանգարդիստական ոճի։ Կտավները Գեղագիտության ազգային կենտրոնի ցուցասրահում կլինեն մինչև նոյեմբերի 15-ը։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Որբոսնած պատեշ, տասնյակ դույլեր, Վանաձորի 500 աշակերտ ունեցող 27-րդ դպրոցի վիճակ, այսպես է նկարագրել հայկական ժամանակը, որ նաև տեսանյութ է հրապարակել, այն ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Thank you.
Թողարկման այս հատվածում տեսանյութ տաշիրի կարի ֆաբրիկայի մասին, որը 500 նոր աշխատատեղ է խոստանում։ Եվս 500 նոր աշխատատեղի հնարավորություն է ստեղծվել Տաշիր Ստեփանավան քաղաքների և շրջկենտրոններին հարակից համայնքների բնակիչների համար։ Տաշիրի կարի ֆաբրիկան շատ շուտով կունենա բոլորովին նոր, առավել լավ պայմաններով և արդիական մասնաշենք, որը կապահովի ավելի մեծ թվով կանանց և աղջիկների զբաղվածություն, հաշվի առնելով համայնքներում աշխատատեղերի բացակայությունը և հատկապես կանանց զբաղվածության խնդիրը, ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը ձեռնարկել է ֆաբրիկայի արդիականացման գործընթացը։ Կարի նոր արտադրամասը կունենա բոլորովին նոր ժամանակակից ձևարան, առավել հարմարավետ աշխատասեղաններ, խոհան Նոց բացի դա կառույցը կշարունակի հոգալ համայնքներից Տաշիր աշխատողների տրանսպորտի հարցը։ Տաշիր համայնքի և Ստեփանավան համայնքի գյուղերից և հենց համայնքներից մեզ անհրաժեշտ են աշխատողներ, մենք սովորեցնում ենք, կարելի սովորեցնենք, պարտադիր չի, որ կարողներ լինեն, մոտ մի 15 օր նախապատրաստում ենք և արդեն անցնում են աշխատանքի։ Աշխատատեղերի բացակայությունից հաճախ դժգոհող հարևանների համար Տաշիրի կարի ֆաբրիկայում աշխատող շուրջ 300 կանայք լավ օրինակ են, թող ոչ ոք չդժգոհի, թե աշխատանք չկա։ Շուրջ 15 համայնքից ամեն օր աշխատանքի են գալիս, ժամը 18-ին տուն վերադառնում, շաբաթն ու կիրակին էլ հանգստյան օրեր են, հասցնում են թե տան գործերը, թե ընտանիքի սոցիալական վիճակն են բարելավվել, մինչև անգամ աշխատանքի են անցել ուսանողները, ովքեր ևս կարողանում են համատեղել։ Շատ ընտանիքներում այս կանայք միակ աշխատողներն են, ստացած եկամուտը բավարարում է որպեսի հոգան ընտանիքի հոգսերը։ Ստիպած եմ լինի գնալ Երևանում աշխատել, իմ տարածքում իմ գործը կգտնեմ, կաշխատեմ։ Ստեղ պայմանները շատ լավ են, եթե լավ չլինեին, իհարկե չէին գա, գոհացնում են։ Խորհուրդ եմ տալիս բոլոր կանանց, որ կարող են գան աշխատեն, որովհետև հիմա աշխատանքի տեղ կա, մարդիկ լավ արծադրում են, հոգում են լրիվ մեր ամեն մի, ասենք, վիճակի մասին, բան։ Եթե ցանկություն կա, մարդկանց դիմում ենք, իրանք մեզ աջակցում են։ Շատ կարևոր է, որ այստեղ աշխատում են, ունենք մեր գործը, աշխատավարձի չենք դժգոհում։ Ես ինքս ուսանող եմ, երբ կարողանում եմ համատեղել և ուսումը և աշխատանքը, և իրենց է խորհուրդ կտամ, այստեղ դժվար գործ չկա, բոլորն են կարող են և պետք է։ Տաշիրի կարի ֆաբրիկան տարածաշրջանում ամենախոշոր գործատուներից մեկն է, երկրորդ ֆաբրիկայի գործարկմամբ բազմաթիվ ընտանիքներում կլուծվեն կենսական նշանակության խնդիրներ, բոլոր նրանք, ովքեր ցանկանում են աշխատանքի անցնել կարի ֆաբրիկայում, կարող են զանգահարել 043 13 23 33 կամ 098 33 08 38 հեռախոսահամարներով, հնարավոր է դիմել նաև խմբերով, հոգ չէ անգամ աշխատանքին չտիրապետելը, շատ կարճ ժամանակահատվածում այդ հարցը տեղում լուծվում է, մնում է որոշում կայացնել և գործազրկությունից աշխատանքի անցնելը մեկ քայլ է։ Տաշիրի կարի ֆաբրիկան տեղեկացնում է նաև, որ նոր մասնաշենքի շահագործումից հետո բոլոր աշխատակիցները հնարավորություն կունենան օգտվել ճաշարանից, շեֆ խոհարարի պատրաստած տաքուտեստները ամեն օր բոլորովին անվճար կտրամադրվեն աշխատակիցներին, ծախսերը կհոգա կառույցը։ Սարգիս Գոգորյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Տաշիր։ Տաշիրից տեղափոխվենք Մարգահովիտ։ Համայնք Վաչե Մատինյանը կներկայացնի Մարգահովիտի երիտասարդական կենտրոն հասարակական կազմակերպության գործունեության մասին պատմող ռեպորտաժ։ Մարգահովտի երիտասարդների երազանքներն են ունենալ կինոթատրոն, արվեստի խմբակներ, ստեղծել ժամանակակից ստարտափեր և իրենց համայնքը հայտնի դարձնել ամբողջ աշխարհով։ Նրանց երազանքների իրականացման ճանապարհն անցնում է Մարգահովտի երիտասարդական կենտրոն հասարակական կազմակերպության հետ միասին։ Երիտասարդական կենտրոնը մեզ տալիս է մեծ և նոր հնարավորություններ, նախաձեռնություններ, ակտիվ շփում, նոր ընկերների ձեռքբերում, համախմբվածություն, առողջ ապրելակերպ, օտար լեզուների իմացություն։ Մարգահովտի երիտասարդական կենտրոն հասարակական կազմակերպությունը հիմնադրվել է 2016 թվականին, մինչ այդ գործել է որպես համայնքային երիտասարդական նախաձեռնությունների ակումբ։
Գործունեության տարիներին իրականացվել է համայնքի զարգացման եւ երիտասարդների կարողությունների հզորացման շուրջ 11 ծրագիր, որոնց թվում եղել են համայնքի գրադարանի կահավորումը եւ անգլերեզու գրականության ապահովումը, թանգարանի կահավորումը, մարզադպրոցի վերանորոգումը, կառուցվել են թեքարթակներ, աջակցել են բարի, թատերական եւ այլ խմբակների հզորացմանը, բացի նշվածներն իրականացվել են նաեւ միջազգային փոխանակման մի քանի ծրագիր։ Այս կազմակերպության առաքելությունն է նպաստել համայնքի զարգացմանը եւ երիտասարդների հզորացմանը, երիտասարդների համար ստեղծել կրթական նոր հնարավորություններ։ Կազմակերպություն հաջախում է համայնքից ավելի քան 5 տասնյակ երիտասարդ, նրանցից շատերի համար նախասիրությունները տարբեր են, ոմանք հետաքրքրվում են սպորտով, որոշները մշակույթով եւ արվեստով, ոմանց էլ հետաքրքրում է տեղեկատվական տեխնոլոգիաները։ Կենտրոնի շուրջ 40 երիտասարդ հաջախում է Դիլիջանի Թումո տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոն, միջազգային դպրոցի հետ համագործակցության արդյունքում է ստեղծվել աղջիկների ֆուտբոլի եւ տղաների լողի խմբեր։ Հիմնական նպատակը երիտասարդների զբաղվածության խնդրի ապահովումն է։ Գյուղական համայնքում դա բավականին բարդ հարց է, որտեվ դպրոցից հետո ազատ ժամանակը գրեթե ոչ մի կերպ չի լցվում։ Մեր համայնքի երիտասարդությունը առանց ավելորդ համեստության կարող եմ ասել, որ մեծ պոտենցիալ ունեն, սովորելու հանդեպ մեծ ձգտում ունեն եւ ուղղակի չունեն մոտիվացիա եւ ճիշտ ուղղություն։ Գյուղում մեծ դեր ու նշանակություն ենք տալիս միջոցառումներին, մշակութային կյանքի զարգացմանը։ Մեծ շուքով նշվեց նաև երիտասարդների միջազգային տոնը գյուղում։ Առաջին փորձն էր, որ պետք է ներգրավեին համայնքից ավելի շատ բնակիչներ եւ երիտասարդներ, եւ արձագանքը շատ մեծ եւ լավը եղավ։ Երիտասարդները շատ ողջունեցին այդ քայլը ու մեծ հաճույքով մասնակցեցին միջոցառմանը։ Հասարակական կազմակերպություն այն բացառիկներից էր, որն ստեղծման պահից ունեցավ կամավոր, դա անցկալվեց որպես վստահություն, ինչ ավելի ոգևորեց էլ ավելի լավ աշխատելու հանուն համայնքի եւ երիտասարդության։ Կամավորը կենտրոնում իրականացնում է անգլերենի դասընթացներ։ Այստեղ նաեւ աշխատում են զբոսաշրջության զարգացման ուղղությամբ, փորձում զարգացնել էկոտուրիզմը, օգնել մարդկանց բացահայտել այս գեղեցիկ բնությունն ու տեղի գյուղական միջավայրը։ Կարծում եմ շատ լավ հնարավորություն է աշխարհի զբոսաշրջության հայացքն ուղղել դեպի Մարգահովիտ։ Ներկայումս էլ Մարգահովտի երիտասարդական կենտրոն հասարակական կազմակերպությունում ակտիվ ընթացքի մեջ են մի քանի ծրագիր, դրանցից կազմակերպության կարողությունների հզորացումն է, որը հնարավորություն կտա պոտենցիալի ճիշտ օգտագործմանն ու հեռանկարների իրականացմանը։ Այսքան այս թողարկման համար սպասվող եղանակի մասին տեղեկությունները վարկյաններ անց են Անի Անդրեասյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում օրվա հաճելի շարունակություն։Եղանակի տեսության աջակիցն է Eva Dent, ստոմատոլոգիական կլինիկան։ Բարև ձեզ։ Հոկտեմբերի 27-ին, 29-ից հետո, ինչպես նաև 30-ին եւ 31-ին սպասվում է առավելապես առանց տեղումների եղանակ։ 28-ին օրվա երկրորդ կեսին եւ 29-ի գիշերը շրջանների զգալի մասում սպասվում է անձրև եւ ամպրոպ։ Առանձին շրջաններում քամուրջնացում 15-ից մինչեւ 20 մետր վայրկյան արագությամբ։ Մնացած օրերին քամին կդիտվի հարավարևմտյան մինչեւ 8 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 27-ին եւ 28-ին կնվազի 3-ից 4 աստիճանով։ Այժմ եղանակը Լոռու մարզում, ըստ քաղաքների։ Տաշիրում սպասվում է 3-ից մինչև 16 աստիճան տաքություն։ Արևային առավոտին կհաջորդի անպամած կեսօրն ու երեկոն։ Ալավերդիում կանխատեսվում է գիշերը 8, ցերեկը 16 աստիճան տաքություն։ Ալավերդիում նույնպես օրվա երկրորդ կեսից կդիտվի անպամածություն։ Սպիտակում կգրանցվի 4-ից մինչև 18 աստիճան տաքություն։ Անպամած գիշերվան կհաջորդի արևային եւ ջինջ օրը։ Ստեփանավանում ջերմաստիճանը կլինի գիշերը 4, ցերեկը 18 աստիճան։ Կեսօրից հետո եւ երեկոյան ամպերը կսկսեն ուղեկցել արևին երկնքում։ Վանաձորում կդիտվի բարձր 8-ից մինչև 21 աստիճան տաքություն։ Գրեթե ամբողջ օրը կլինի պարսկա արևային բացառությամբ երեկոյան սպասվող թեթև ամպամածության։ Երևանում օգտեմբերի 27-ին կանխատեսվում է 5-ից մինչև 22 աստիճան տաքություն եւ բացարձակ արևային եղանակ։ Արևի մթնոլորտի վրա առաջացել է հսկայական ճարքված ու ված դեպի երկրի կողմը այն ձգվում է ավելի քան 700 000 կիլոմետր կիրճի տեսքով։
Այդ բացվածքից եկող արևային քամու արագությունը գերազանցում է 600 կիլոմետր մեկ վայրկյանում արագությանը։ Ինչպես եւ նախատեսում էին գիտնականներն, այս հոսքերը հասել են երկրագնդին հոկտեմբերի 24-ին, բայց չեն առաջացել ոչ մի մագնիսական շեղումներ։ Այսօր այսքանը եղանակի մասին։ Ցտեսություն։